Ցուցարարների առաջին կանգառը խորհրդարանն էր։ Բողոքի ակցիայի առաջին օրը ցուցարարները ներխուժել են խորհրդարանի շենք։ Այսօր բողոքի մեծ ալիք է բարձրացել երկրի տարբեր քաղաքներում։ Սկզբնական պատճառը երկրում երեքօրյա պարետային ժամ սահմանելու մասին նախագահի հայտարարությունն էր։ Այժմ ցուցարարները պահանջում են վերացնել հակահամաճարակային սահմանափակումները։ Իրավապահների հետ բախումներում կան տասնյակ վիրավորներ և ձերբակալվածներ։ Ցուցարարների հաջորդ կանգառը իշխող կուսակցության գրասենյակներն էին, թիրախում են նաև լրագրողները։ Բողոքի ակցիայի մասնակիցները հարձակվել են լրագրողների վրա և պահանջել COVID-19-ի վերաբերյալ ճշգրիտ տեղեկություն տարածել։ Սերբերը վարակի տարածման մեջ մեղադրում են կառավարությանը, պահանջում են նախագահի հրաժարականը։ Պնդում են, որ սահմանափակումները շուտ են թույլատրվել քաղաքական նպատակով։ Անցած ամիս երկրում խորհրդարանական ընտրություններ էին, իշխող կուսակցությունը վստահ հաղթանակ տարավ։ Հիմա անդիմադիրները պնդում են, որ նախագահը դեռ շաբաթներ առաջ գիտեր, որ ընտրությունից հետո վարակի երկրորդ ալիքն անխուսափելի է։ Մենք բողոքի ակցիա ենք անցկացնում, որովհետև մեր նախագահն ընտրությունների պատճառով ժամանակից շուտ հանեց արտակարգ իրավիճակը։ Հիմա ուզում է կրկին մտցնել։ Սերբ պաշտոնյաները բողոքի ալիքին տարբեր մեկնաբանություններ տվեցին, հեղաշրջման փորձ, իշխանության զավթում, քաղաքացիական պատերազմի փորձ, բայց նախագահը կարծես պատրաստ է զիջման, պարետային ժամ հայտարելու որոշումը կվերանայվի։ Ես այլ կարծիքի էի, բայց ճգնաժամային հանձնաժողովը կարծում է, որ դեռ հնարավոր է նվազեցնել վարակման տեմպը։ Մենք կհստակեցնենք սահմանափակումները, բայց պարետային ժամ չենք հայտարարի։ Նախագահը զգուշացրել է, հիվանդանոցները ծանրաբեռնված են։ Սերբիայում կորոնավիրուսով վարակվել է 17,000 մարդ, մահացել են 341-ը։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։